Պարոն Պետրոսյան, հարցս վերաբերվում է ճանապարհաշինական կամ ճանապարհաշինության ոլորտում գործող սև խոռոչին, թե ֆինանսական, թե ֆիզիկական առումով, որովհետև փողոցները որ երթևեկում ես, փոսեր են, որոնք սենց խորը նայես, Կալիֆոռնիան կերևա կես մետր խորությամբ, եւ առաջին անգամ մեր քաղաքում, որ հանրապետության առաջին անգամ մեր քաղաքում բեռնատար մեքենայի տակ ասֆալտը քանդվել, բեռնատարը Ավանում ընկել էր փոսի մեջ, սենց բան երբեք չի եղել։ Եվ երկրորդ մասը դրանից բխող ֆինանսական սև խոռոչը։ Ես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքային նախարարից փորձեցի հասկանամ 700 կիլոմետր ճանապարհը, որը կառուցվել, վերանորոգվել է։ Դուք կարծեմ հասկանում եք, որ ճանապարհը կիլոմետրով չեն չափում, դա պարզ անազնվություն է, որովհետև Կոմիտասի պողոտան մի լայնություն ունի, Կոմիտասի պողոտան հատող Գյուլբենկյան փողոցը շատ ավելի փոքր, բայց ամեն դեպքում փորձել եմ հասկանամ, այդ վերանորոգումներից քանիսն է նոր վերանորոգում, լավ, կամ այդ փողոցը 5 տարվա ընթացքում չի վերանորոգվել, իսկ քանիսն է, որ վերանորոգում ես, հետո մի հատ էլ ես վերանորոգում, հետո մի հատ էլ ես վերանորոգում, եւ այստեղ հարց առաջանում, որ կա շահագրգռվածություն, այնքան վատ վերանորոգել, որ անընդհատ վերանորոգես։ Այս հարցը, որտեւ եմ ասում, փողոցները կարող ենք հերթով նայել, երբ է վերանորոգվել, երբ է փոսային վերանորոգում արվել, քանի անգամ է այդ ուղենշումները կատարվել, արդյոք դրանք լումինեսցենտության պայմաններին բավարարում են, թե չէ։ Ինձ հետաքրքիր է, այդ հարցը դուք ուսումնասիրել եք, թե չէ, եւ բացահայտվել են եւ ներկայացվել են արդյոք իրավապահ մարմիններին այդ ոլորտում գոնե առերևույթ չարաշահումներ, եթե ոչ կանխամտածված հանցագործություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Խաչատրյան։ Մասնավորապես ձեր կողմից այս հարցի հնչեցումը, որը մեր քաղաքը ասելով ի նկատի ունեք ենթադրաբար Երևան քաղաքը, շատ խորհրդանշական է, որովհետև մեր օրենքի քննարկման ժամանակ, երբ խոսքը գնում էր թիմերում սեփական լիազորությունների նկատմամբ դոտացիաների կառավարման օրինականությունը վերահսկելու լիազորությունը վերապահելուն ՊՎՑ-ին, դուք դեմ եք արտահայտվում դոտացիաների մասով։ Պետական Երևանում հիմա զգալի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացնում, այդ թվում օրինակ Միասնիկյան պողոտայի հիմնանորոգումը կարող եմ նշել ուղիղ, սեփական միջոցներով կառուցված է եւ ՊՎՑ-ն մինչ օրս որևէ լիազորություն չուներ վերահսկելու տվյալ աշխատանքների թե օրինականությունը, թե արդյունավետությունը։ Եւ երկու ընթերցման մեր օրենքը ընդունվելուց հետո, այո, ես ձեզ երաշխավորում եմ, որ Երևան քաղաքում իրականացվող ճանապարհաշինության աշխատանքների նկատմամբ հետազո պատշաճ վերահսկողություն կիրականացվի ՊՎՑ լիազորությունների շրջանակներում։ Մյուս մարզերում եւ պետական բյուջեի միջոցներով նաեւ Երևանում իրականացվող ճանապարհաշինական աշխատանքների նկատմամբ հաշվետու տարվա ընթացքում մենք 4-5 ուսումնասիրություններ ենք իրականացրել, այդ թվում անցյալ տարվա ջրհեղեղների արդյունքում, երբ M6 մայրուղին էր վնասվել Ալավերդու հատվածում եւ վարչապետի անմիջական այցի ընթացքում են ստացված հանձնականի հիման վրա վերահսկողություն ենք իրականացրել եւ այդ վերահսկողության արդյունքներով մի քանի տասնյակ միլիոնի առերևույթ խախտումներ ենք հայտնաբերել, այդ թվում նաև արդյունավետության մասով, ոչ միայն միջոցների կառավարման օրինականության, եւ բոլոր նյութերը փոխանցվել են գլխավոր դատախազություն եւ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նաև քրեական վարույթներ կան հարուցված մի քանի մարզերում պետական միջոցների կառավարման օրինականության եւ արդյունավետության նկատմամբ իրականացված վերահսկողության շրջանակներում, այդ թվում Գեղարքունիքի եւ Կոտայքի մարզերում, եւ մի շարք մարզային նշանակության ճանապարհներ, որոնք որ վերջին տարին հիմնանորոգվել են եւ կարող է լինել անփութության, կարող է լինել հանցավոր անփութության հետևանքով չեն դրվել սպասարկման տակ եւ դրա արդյունքում ավելի վատթար վիճակում են հայտնվել 1-2 տարվա ընթացքում, այդ փաստերով եւս պատշաճ տեղեկանքներ են կազմվել, փոխանցվել իրավապահներ եւ նախաձեռնված քրեական վարույթներ կան, ինչպես նաեւ այդ փաստերի հիման վերլուծության հիման վրա նաեւ առաջարկներ են ներկայացվել վարչապետին տալու հանձնարարականներ լիազոր մարմնին, ՏԿԵՆ-ին, որպեսզի հետայսու ավելի հետևողական եւ այդ հարցերում նաեւ հաշվենկատ գտնվեն նոր կառուցվող, այդ թվում նաեւ ճանապարհները շահագործման հանձնելուց հետո դրվի սպասարկող ընկերությունների պատասխանատվության տակ, որպեսզի նման իրավիճակների մեջ չգտնվենք։ Ինչ վերաբերում է 700 կիլոմետր ճանապարհին, թե ինչ մեթոդոլոգիայով է հաշվարկում ՏԿԵՆ-ը, ձեր հնչեցրած գնահատականների հետ ես չեմ կարող չհամաձայնել, այո, ճանապարհը ավելի ճիշտ կլիներ գուցե ճանապարհաշինական աշխատանքների մակերեսով չափել, ոչ թե երկարությամբ, բայց մյուս կողմից էլ, եթե խոսքը գնում է ճանապարհային ցանցի ենթակառուցվածքների հասանելիությանը, X քաղաքից մայրաքաղաք հեռավորությանը, ապա ավելի վիզուալ պատկերավոր է հնչում նաև այդ երկարությունը շեշտելուն։ Ենթադրում եմ այդ առիթով են կիլոմետրով իրենց աշխատանքը գնահատում, բայց վճարումները, նախահաշիվները, նախագծերը բնականաբար ճանապարհների լայնության, ասֆալտի հաստության և մյուս չափորոշիչներով է գնահատում և վճարվում պետական միջոցներից։ Խոսքս ամփոփելով ասեմ, որ այո, վերահսկողություն արվել է այդ ոլորտում մի շարք, մի քանի քրեական վարույթներ նախաձեռնված կան, որոնք քննվում են թե քննչական կոմիտեի և թե հակոռուպցիոն կոմիտեի վարույթներով։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք, պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Այդ դեպքում ես հույս ունեմ, որ տարին հենց բացվի կամ օրենքը հենց ուժի մեջ մտնի, առաջինը կգնաք Երևանի քաղաքապետարան և ձեր գործառույթը ամբողջովին այնտեղ կիրականացնեք։ Անշուշտ, պարոն Շատ լավ։ Մյուս խնդիրը, իհարկե, նավ կան նաև հանրապետական նշանակության ճանապարհներ և ստեղ իրավիճակը ոչնչով ավելի լավ չի։ Այսինքն Երևան-Սևան մայրուղին վերջի 5 տարվա ընթացքում քանի անգամ հատվածները քանի անգամ են վերանորոգվել։ Կամ Երևանից դեպի հարավ գնացող ճանապարհը, Սպանդարյանի ջրամբար չհասած այդ հատված կա մի հատ, քանի անգամ է վերջի 5 անգամվա տարվա ընթացքում դա վերանորոգվել։ Հնարավոր չի, այսինքն, եթե դու տեսնում ես, որ այդ ինժեներական լուծումը չի գործում և պետք է ուղղակի ճանապարհը մի քիչ բարձրացնես, որ սողանքներ չլինեն, և դա դու չես անում, և դիտմամբ անընդհատ ասֆալտ ես անում, հետո էլի ես անում, հետո էլի ես անում, հետո էլի ես անում, ստեղ այդ մարդուն կամ պետք է բժշկի ուղարկել, կամ դատախազին ուղարկել այդ մարդու մոտ։ Նման աշխատանքներ պատվիրողին։ Իսկ ինչ վերաբերվում է երկարություն, լայնություն, իհարկե համաձայն եմ, որ պետք է մակերեսով լինի, որովհետև M1 ճանապարհի որոշ հատվածներ շատ ավելի լայն են, քան թե միջգյուղական նշանակության ճանապարհները։ Բայց ավելի հետաքրքիր բան ասեմ, Գյումրիում 3 տարի առաջ երբ հաշվետվություն էին ներկայացնում, փողոցների քանակով էին ասում, ասում են 18 փողոց ասֆալտապատվել է։ Ես զանգեցի Գյումրի, ասում են, հա, Ստրոյմաշի հետևը մի հատ փողոցի մի հատ հատված, փողոցի մի հատ հատված ասֆալտել են, անունը դնում են, փողոցը հատ է հաշվարկվում։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն։ Ես ավելացնեմ նաև նախորդիվ հնչեցրած իմ արձանագրումներին։ Տեսեք, եթե խոսքը ընթացիկ նորոգումների մասին է, պարոն Խաչատրյան, ընթացիկները 3 տարի կատարվում է կառուցապատողի հաշվին երաշխիքային սպասարկման շրջանակներում։ Կարևոր եմ համարում դա արձանագրել։ Հիմա Երևան-Սևան մայրուղու, մասնավորապես ասեմ, Արծվի այն արձանի առջևի հատվածում անցյալ տարի ուրեմն մասշտաբային նորոգման աշխատանքներ են մեկնարկել։ Մենք մոնիտորինգի հիման վրա պարզապես մշտադիտարկում իրականացրինք, հասկանալու ինչ է կատարվում, եւ մասնավորապես այդ հատվածը կառուցապատող ընկերությունն իր հաշվին եռամյա երաշխիքային սպասարկման շրջանակներում բոլորովին անվճար պետության համար հիմնանորոգում էր։ Այսինքն, երբ մենք տեսնում ենք, որ որևէ ճանապարհ է հիմնանորոգվում կամ հատվածական ինչ-որ փոխսալացման աշխատանքներ է արվում, որը որ վերջերս են կառուցել կամ հիմնանորոգել, ապա վստահաբար դա երաշխիքային սպասարկման շրջանակներում է իրականացվում։ Բայց որակի հետ, այո, անխոս համաձայն եմ, խնդիր ունենք որակի, բայց մյուս կողմից էլ չենք կարող չարձանագրել այս մասշտաբի ճանապարհաշինական աշխատանքները մեր երկրում, այդ թվում միջպետական մայրուղիները, M4-ը, M2-ը, H2-ը, M6-ը, նայեք, երբ է Հայաստանի Հանրապետությունը ճանապարհային ցանցի այս մասշտաբի հիմնանորոգված, գծանշված բարեկարգ ճանապարհներ ունեցել։ Եվ այս մասշտաբի մեջ, այո, նաև դժվար է մասնագիտացված ճանապարհաշինական ընկերություններ գտնել, որոնք որ բարեխիղճ կկատարեն նաև իրենց պարտականությունները։ Վերահսկողության տեսակետից, անշուշտ, առավելագույնս վերահսկողություն իրականացվում է։ Շնորհակալություն։